Ուրեմն ես վերջերս ժամանակ էի քթե նամակներն էի կարդում եւ մի հոգի շատ տագնապած, վախեցած, զարուրած, ահաբեկված երկարաշունչ նամակներ էր գրել այն մասին վատ կոնտեքստով նաեւ ինչ որ միտեղ, դե հիմա մարդը դաստիարակությունն է։ Այն մասին, թե այս ինչ նյութեր է տարածում, բա որ մեր երեխեքը սա տեսնեն եւ այլն։ Ասեմ, որ խոսքը վերաբերվում էր Facebook-ի նամակներին, այսինքն երևի թե այդ գրողը նկատի առել, որ իր երեխեն կարող է Facebook-ով այդ նյութերը տենա, վիդեոները, որտեղ ինչ-որ բժշկական թեմաներ են քննարկվում եւ այլն բան։ Հիմա հարց. Ասենք դուք չեք մտածում, որ եթե երեխու ձեռը հեռախոս կա, ինտերնետի հասանելիություն կա, դժվար թե իրան հետաքրքիր լինի բժշկական այս կամ այն բնույթի նյութը։ Ասենք ինտերնետում լիքը հետաքրքիր բաներ կարելի է գտնել, քան լսել վիդեոներ, մի բժշկի վիդեոներ, որտեղ ինչ-որ սեռական եսիմ ինչեր են պատմում, այսինքն այնպես բաներ, որ իրան լսելուց մեկը անհասկանալի է առհասարակ ինչի մասին են խոսում։ Ուրեմն, մինչև ցայտնոթի մեջ ընկնելը, մինչև պատեպատ ձեզ տալը, միշտ հիշեք, որ երեխաների դաստիարակության և հետագա հոգեկան ու ֆիզիկական առողջության համար պատասխանատուն դուք եք, ոչ թե համացանցում եղած այս կամ այն տեսակի ինֆորմացիան։ Ինչքանով որ դուք կարողանում եք ղեկավարել, կառավարել այդ պահը, այդքանով դաստիարակված և առողջ երեխա եք դուք մեծացնում։ Իսկ եթե դուք ինքներդ դուք հեռախոսի մեջ այնքան խորացված եք, որ տեղեկություն անգամ չունեք ձեր երեխեն կոնկրետ ինչ սայտերից է օգտվում, համացանցում ինչ ինֆորմացիա է փնտրում, դա այնպիսի խնդիր է, որը որ դուք պետք է ձեր մեջ փնտրեք և լուծման տարբերակները գտնեք ձեր և ձեր ընտանիքի մեջ։ Սա հասարակ մի մականացուի կարծիք էր, թե որ պետք չի թե ինֆորմացիան տարածել համացանցով, բայց դե բազմահազար լսարանը հստակ գիտի, որ այն ինֆորմացիան, որը այսօր տրամադրվում է իրենց, շատ մարդկանց օգնում է հասկանալ ժամանակին իրենց խնդիրները, գուցե արդեն ուշացած հասկանալ, որ իրենք խնդիր ունեն և դիմեն բժշկին։ Այս տարիների ընթացքում բազմաթիվ մարդիկ են դիմել բժշկին, մարդիկ, ում ընտանիքը արդեն քայքայման եզրին էր, քանդման եզրին էր սեռական դիսֆունկցիաների պատճառով, և բազմաթիվ ընտանիքներ փրկվել են, որովհետև կարգավորվել է իրենց սեռական խնդիրը։ Անենց որ էշություն մտածելուց, գրելուց առաջ անպայման մի հատ, այն որ ասում է, հետո առաջ արեք ինչ եք անում, նոր արեք։